Ղազարոս Սաղայան, հիշողություն։ Ծիծառնակը բույն էր շինում, եւ շինում էր եւ երգում։ Ամեն մի շուխ կպցնելիս առաջվա բույնն էր հիշում։ Մեկ անգամ էր նա բույն շինել եւ շատ անգամ կարկատել, բայց այս անգամ վերադարձին բույնը ավերակ էր գցել։ Այժմ նորից բույն էր շինում, եւ շինում էր եւ երգում։ Ամեն մի շուխ կպցնելիս առաջվա բույնն էր հիշում։ Նա հիշում էր անցած տարին իր ծնցած ծագերին, որոնց ճամփին հափշտակեցին արնաբուտ շնամին, բայց նա կրկին բույն էր շինում, եւ շինում էր եւ երգում։ Ամեն մի շուխ կպցնելիս առաջվա բույնն էր հիշում։